Հիմա, երբ արդեն սովորել ենք գործել անթել սյուն եւ ավելացման հատ, եկեք քննարկենք մի բան։ Ձեր ստեղծած գործվածքը ունի ճիշտ եւ սխալ կողմ։ Երբ շրջում ենք գործվածքը սխալ կողմով, դա նման է, երբ վերնաշապիկը հակառակ կողմով են հագնում։ Այս փուլում գործվածքը սկսում է բնականոն ոլորվել, եւ այն սկսում է ցույց տալ սխալ եւ ճիշտ կողմերը։ Դա պարզ երևում է, քանի որ գործվածքը շրջելիս երևում են հորիզոնական թելեր։ Երբ մենք պտտում ենք ճիշտ ուղղությամբ, մենք այլևս չենք տեսնում այդ հորիզոնական թելերը, եւ ներսում ծայրի թելն է թաքնված։ Պտտելով գործը, կրկին ստանում ենք գնդի տեսք։ Սովորաբար նախշը մեզ հուշում է, մենք սխալ կողմով ենք նայում գործին, թե ճիշտ։ Բայց դրա համար պրակտիկա է հարկավոր, որպեսզի տեսնենք կտորի սխալ եւ ճիշտ կողմը։ Այսպիսով հեռացնում ենք մեր ամրակը եւ շարունակում ենք մեր գործը։ Մեր գործվածքը աստիճանաբար կսկսի ոլորվել։ Ճիշտ ուղղությամբ գործելու դեպքում հելունը միշտ գործվածքից դրսից ներս է մտնում, սխալի դեպքում՝ հակառակը։